Prozess gegangen. Mein Kind muss das. Wie schnell ist das? Und hast du gegangen mit der Kanistank? Komm, es geht auch anders. Mhm. Du wohnst jetzt nicht gerade. Auch nicht. Einfach schon ein Gorz hier mehr rein. Ein kann Gorz gerade. Du? Ja, soll ich das jetzt? Papa kann ihn auch nicht. Ich muss das mal nicht gehen. Papa kann ihn dann noch einmal erzählen. Aber das hast du nicht gesehen. Barsam, wenn ich ihn nicht hat, dann haben wir es. Չէ, այսինքն հակառակը չնեղացնելու համար ես եկել։ Չէ, չէ, նոր ջան, մի բարձացրու։ Չկա նման բան։ Այդքան ընկա հետևիցդ հիմա էլի ձևեր ես ཐապում, հա։ Նոր է ձև չի։ Ճիշտ ասած, ես մի որոշ ժամանակ չի այսուն ոչ մեկի հետ հանդիպել, անգամ քո։ Հետո ճորբաներ փոխվեց։ Հասկացա, լավ, այդ ամեն ինչը դնում ենք մի կողմ, հիմա ես քեզ լավ բան եմ ասում։ Մենք հետաքրքիր առաջարկում ենք, ես ու դու։ Ինչ հետաքրքիր առաջարկեն ասում ես խոսքը։ Ուրեմն քույրս Աստրիկը մեզ հրավիրել է իրանց տուն, ուզում է ծանոթանալ քո հետ։ Աստրիկը գիտի իմ մասին, մեր մասին ընդհանրապես։ Ճիշտ ասած գիտի, ես իրան պատմել եմ ամեն ինչ, որովհետև ինքը իմ ամենահարազատ մարդն է, ես իր հետ շատ եմ կիսվում։ Նարբաշ, ես կարծում որ շուտ է բարեկամների տուն գնալը։ Չէ, շուտ։ Չէ, ես ուզում եմ որ քույրս քեզ տեսնի, դու իր հետ ծանոթանաս, շատ հետաքրքիր կլինի։ Դե, իսկ այդ ամեն ինչը տանելու է ամուսնության, իսկ ամուսնության համար իմ կարծիքով դեռ շուտ է։ Ամուսնության մասին չենք խոսում, բայց խոստացի որ կգնանք։ Լավ, լավ, ամուսնացիր։ Սիրում եմ քեզ, հրաշ։ Ամեն կտեսնես, մի տարի ամուսնացել են, նոր ամուսնական կյանքը ո՞նց է լինում, կարող ես շահագրգռվես։ Ոյ, սիրալված պինգվին։ Երևում է։ Հաշա։ Դարի գնանք թեյ խմենք։ Գնացինք։ Աշատ, ասում եմ, հետաքրքիր է, այդ Լիզան ինչ տեսակ աղջիկա, որ Նարեկը տենց սիրահարվել է։ Գիտես, չէ՞, որ Նարեկը շատ բծախնդիր տղա է։ Դու ինձ էլ հետաքրքիր, աղբետ այնքան ոգևորված է, որ ուզում եմ տենամ իրոք արժեր։ Եկա։ Բարև ձեզ։ Բարև Քուրջան։ Ծանոթացի Լիզանա։ Բարև Լիզա ջան, ո՞նց ես։ Բարև, լավ, դուք ո՞նց եք։ Վայ, ո՞նց ես, տեսա շատ լավ եմ։ Շատ, հա։ Հա, եկեք, համեցեք։ Բա, ամուսինը տուրանք։ Ներսնա, գնացեք, խնդրեմ։ Բարև պեսա։ Ծանոթացի Լիզանա, Լիզա Աշոտնա պեսաս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եղավ, քո ինչ կա այս իդ։ Նոր մի քիչ լավ չեմ զգում, կարանք չի ավելի շուտ դուրս գանք։ Նոր այկել ասում է կարանք դուրս գանք, ինչ է եղել։ Հանգիստ, տենց լինում է առաջին անգամ ծանոթանում։ Ես էլ գիտեք, չէ՞, որ աշխատեստուն պետք է գնայի առաջին անգամ նենց էի ուզվել։ Հեսա հիմա սեղանը կգցեմ, կնստենք, ասենք, խոսանք, կծրվի կանցնի։ Հասկացա, ፓստորեն, որ ծնողներիս հետ ծանոթանաս, ավելի շատ ես ուզվելու, հա։ Գիտես, չէ՞, մաման ու պապան ուզում էին գալ։ Մի կերպ եմ համոզել, ասեցի դուք նստեք ձեր տեղը։ Հիմա ջահելների ժամանակն է, մենք կարող այրիկունը գնանք դիսկոթեկա կատը ժամը, տես մի կերպ ծրել եմ։ Տեսնում ես, չէ՞, հազիվ ուզում եմ ամուսնանամ, սա խառնվել են իրար։ Պապան գիտես նոր ինչ էր ասում։ Ասում է, ինչ որ հարսանիքի հարցերը լուծեմ, ճամփորդության հարցերը լուծեմ։ Մի վարկյան ինչ հարսանիք, դեռ շուտ է։ Է Հարսանեկի համար ու շուտ չկա, Ազիզ ջան, ես էլ էի ասում շուտա, բայց դե Աշոտը տեսավ ու համոզեց տարավ, հեսա կգամ։ Աշոտը չի խոսում, խոս Աշոտ, պատմի ոնց եղավ ձեր հարսանիքը, նույնիսկ չսպասեցիր, որ հոպար Ամերիկայից գար, մի անգամից։ Դե ստացվելու բանը ստացվում է, էլի, մեր էլ տենց եղավ։ Հա։ Նարեկ, արի ինձ քո բոյնա պետ, գարակից բան պիտի վերցնես։ Փաստորեն հումորի երեկոյան, բոյնա պետք, երեխոսալու բան ունի հիմա կգամ։ Մի բան ասել ես, կսպանեմ քեզ։ Սաղ կյանքդ կթունում որ եմ լսում ես։ Էլի դու, հերիքա իմ ճանապարհին դուրս գաս։ Աշոտ, այս աչքի հետ ինչի ա կարմրել։ Այս էլ չխմած աչքի հետ կարմրել ա, բա որ մի բաժակ խմես ինչա լինելու։ Չէ, գլուխս ցավում, աչքիս ճնշում ու սպարծրա։
Գլխացավ, մլխացավ, ճնշում, մշում, տենց բաներ չկա։ Այսօր իմ դրամատրությունը շատ բարձր է։ Գիտեք, չէ՞, լիքա համը բաներ են պատրաստել։ Հեսա կգնանք լավ կխմենք, ու իմի չայլոց, իրիկունը մեզ ուրեք հրավիրել, տղաներ։ Աստղ ջան, ես չեմ կարա այսօր ձեզ հետ երկար մնամ, պիտի շուտ տուն հասնեմ։ Հա, քուր, մոռացել էի ասել։ Իմ ընկերուհին շատ համեստ աղջիկ է, 10-ից հետո միշտ պիտի տունը լինի։ Ոչինչ, հեսա կգնամ իր ծնողների հետ կծանոթանամ, ու կտեսնես ոնց ենք տժալու, 4-ով։ Ահա, գիտես չէ, ես էլ սկզբից որ գնում էի, տենց շատ խելոք համեստ, բան մաման չեր թողում, հիշում ես, պապան էլ չեր թողում, հիմա տենց արդեն ազատ, շատ լավ աղջիկ ես կյանք, ապրես, Աշոտը Լիզայի նախկին ընկերներ եղել և նրա մեծ սերը։ Բաժանումից հետո Լիզան ամիսներ շարունակ չէր կարողանում վերագտնել հոգու խաղաղությունը նոր կյանք սկսել։ Հիմա, երբ կարծես ամեն ինչ հունի մեջ էր ընկնում, նորից նա կանգնում է Լիզայի ճանապարհին։ Ալո։ Բարև, Լիզա։ Բարև։ Ինչ ես զանգել։ Խոսալու բան ունեմ հետդ։ Մենք խոսելու բան ընդհանրապես չունենք, այլ ինձ մի զանգի։ Լիզա, հիմա սիրել ատելու ժամանակը չի։ Օզերդ մի կողմ դիր, բան ունենք խոսալու լուրջ։ Ինչ կարաս դու ինձ ասաս այդ կենթանի։ Այն վիճակով, որ դու ինձ թողեցիր, այլ ինչ ունես ինձ ասելու։ Դրա մասին չի պետք խոսանք։ Ինձ լավ գիտես ինձ վիճակում ենք, ուրեմն արի ելք փնտրենք։ Ինչի՞, վախենում ես կնոջը հովանավորությունը պակասի։ Կյանքը էլի, մի օր վերևում ես, մի օր էլ ներքևում։ Լիզա, հիմա փիլիսոփայելու ժամանակը չի, բաներ կա, որ դու չգիտես, պետք է իմանաս։ Դու երբ ես գործդ վերջացնում, ես կգամ ձեր օֆիսի մոտ։ Լավ, բայց մեր օֆիսի մոտ չգաս, 6-ից կես մեր տեղում կլինես, ես կգամ։ Հեղավ։ Բարև։ Բարև, կյանք ջան։ Բարերդ չափավորի։ Ես երկար ժամանակ չունեմ, ասա ինչ էիր ուզում ասեիր։ Երկար ենք խոսելու, համվի, որ դուրս գաս չմրսես։ Աշոտ, դու իմ կյանքի անեծքն ես, դու գիտես ես քեզ ինչքան եմ ատում։ Մենակ ուրախ եմ դրա համար, ուրեմն մեջդ մի բան կա, անտարբերությունդ կսպաներ ինձ։ Ես քեզ առաջվանից շատ եմ սիրում ու ուզում։ Իսկ դու նույն տականքն ես մնացել, ոչինչ չի փոխվել քո մեջ։ Գնա քո կողքինին սիրի, իմ հետ ինչ գործ ունես։ Խանդդ ինձ դուր ա գալի, այս տեղին ու ժամանակին չի, դու էլ լավ գիտես ինչի գնացի աստղ հետևից։ Ես ոչինչ էլ չգիտեմ ու չեմ էլ ուզում իմանամ։ Դու վազեցիր նրա հետևից, որովհետև ամուսնությունը քո համար ընդամենը գործարքեր, չէ՞։ Այսքան ասածներից այդ վերջին մեջ մենակ դրամաբանություն կա։ Հա գիտեմ, կարող այդ վատա, բայց ես իմ համար ամուսնություն չի, գործարք է։ Լիզ, ես այն ժամանակ ամաչում եմ քեզ ասեի, թե ինչքան պարտքեր ունեմ, տոկոսով փողերը եմ վերցրել, ու արդեն կյանքիս հետ էի խաղում։ Իսկ աստղը լավ միջոց էր, գիտես ես կես տարվա մեջ ինչքան փող եմ փակել, ինչքան պարտքեր եմ փակել։ Ու դու չես ամաչում, հա՞, դու չես ամաչում ու սենց պարզ ամեն ինչի մասին էդ խոսում ես, հա՞, դու համ ինձ ես խաբել, համ աստղիկին։ Չէ, չեմ ամաչում, չեմ էլ ամաչելու, ու ասելու եմ, որ գժվում եմ քո համար։ Ոչ մի վարկան մտքիցս դուրս չի գալի մեր անցկացած ժամանակները։ Ես որ քեզ տեսա, հարուն ու գլխիս խփեց։ Ո՞վ է Ապշետ Նարեկը, ես քեզանից չեմ հրաժարվում։ Ատում եմ քեզ, Աշոտ, ատում եմ։ Դու չես էլ երևակայում ես ինչ վիճակում էի, որ դու ինձ թողեցիր։ Ես հղի էի, Աշոտ, ու այդ մասին քեզ ասելու էի այն օրը, երբ քեզ ու Աստղիկի միասին եմ տեսել։ Թշնամուս անգամ չեմ ցանկանա այդ ամանը։ Ո՞նց թե հղի, գժվել ես, ի՞նչ հղի, ուր ա իմ երեխան։ Չկա, Աշոտ, ես ուրիշ ելք չունեի, ես չէի կարա թողեի այդ երեխուն։ Ինչի չես ասել ինձ, որ հղի ես։ Ինչի ասեի, ձեր նշան դրեքիորն արդեն որոշված էր, իսկ ես չէի կարա իմ տնեցիքին ասեի, որ նրանք չտարապային իմ հետ միասին։ Կյանքս կնելես, էլ հույս չունենաս, որ կթողեմ քեզ։ Այսինքն դու չես պատրաստվում ինձ թողել։ Դու ամուսնացած ես, Աշոտ, իսկ ես պատրաստվում եմ, Նարեկը ինձ շատ ա սիրում ու ես չեմ ուզում նրա սիրտը կոտրել։ Նայ, Լիզ, դու չես սիրում Նարեկին,
Այսինքն թե ես, թե դու ինչ-որ բանի ձեռնելով ենք ամուսնացել, բայց իրար ենք սիրում։ Կյանքը հիմա ամեն ինչը պատահում է, ոչ մի բան հենց այնպես չի լինում, ու մեր հանդիպումն էլ պատահական չի։ Ինչ ես ուզում դրանով ասել, Աշոտ։ Լիզ, դու կամուսնանաս Նարեկի հետ։ Դրա հերը իմ ու շատերի կյանքն է դժոխ սարքել։ Գիտես ինչքան խնդիրների մեջ եմ ընկել դրա պատճառով։ Ես դրա հերը պետք է անիծեմ, դրա փողերը պետք է ուտեմ, ու դու ինձ պետք է օգնես։ Ինչ ես խոսում, Աշոտ։ Ես այդ տանը հարս լինեմ ու իրենց փողերը տանեմ, հա։ Դու գժվել ես լրիվ։ Չէ, չեմ գժվել։ Ես հաստատ միջոցով պարտքես քիչ-քիչ կփակեմ։ Դու էլ իշքան ժամանակ ա Նարեկի օֆիսի հաշվապահությունն ես, չէ՞ անում։ Հա, ես հենց դենց եմ ծառայել Նարեկի հետ։ Ասենք անում եմ հետո։ Հետո այն որ դու դրանց փողից քիչ-քիչ հետ կգցես։ Հաշվապահ ես, չէ՞, այդ ամեն ինչը քո ձեռքտակով անցնում։ Մենք կկլպենք դրանց ու կփախնենք ստեղից։ Չէ, չէ, իսկականից կոմոտ ինչ որ բան են չի։ Լսի, երկար եմ մտածել, գցել ու բռնել։ Եթե փախնենք ստեղից, Նարեկի ու Աստղի Սիրասուն հարիկը կխփի մեզ։ Լավ գիտես, մինչև վրեժ չլուծի չի հանգստանա։ Իսկ եթե փախնենք, պետք է ստեղից գնանք։ Իսկ դատար ջեբով ու գնանք, Փանոս ջան։ Դու իսկական փորձանք ես։ Իսկական աննորմալ ես։ Ես չգիտեմ, ինչեմ ամեն անգամ քեզ ներում։ Ամեն անգամ ուզում էլի վերադառնամ քո մոտ ու ամենավատն է նա, որ ես էլ քո հետ քո նման աննորմալ եմ դառնում։ Որովհետև սիրում ես ինձ։ Ես էլ քեզ եմ կրակ։ Ոչ մի օր մտքիցս դուրս չես եկել։ Դու ուրիշ ես իմ համար։ Մի քիչ այն դախին, այն աստղին բացած ելի որովորից հետո է։ Նարեկն էլ մի բան չի։ Քրոջ պես դախա։ Ատում եմ քեզ, Աշոտ, ատում եմ։ Չգիտեմ ոնց եմ ամեն անգամ ես քո ազդեցության տակ ընկնում, ես ամեն անգամ ինքս ինձ խոսք եմ տալի, որ ատելու եմ քեզ, բայց… Բայց մեզ չկա, որ իմանաս քեզ մեր տանը տեսա ոնց ուրախացա, թե չէ ինչ ամուսնացել եմ տրամադրությունս չի բացվում, հիմա որ իմ կողքին ես ու ներել ես, սիրտս քիչ ամնում ուրախությունս պայթի։ Կժվում եմ Աշոտ քո համար, քո այդ ակտիվության, քո խելագարության համար, ոնց գցում եմ ոտերի վրա կանգնում ես կատվինում եմ, ամեն ինչից երկ կգտնես դու։ Պատես պետք է անենք, որ ապրենք, որ գիտես հեշտ է, անկուր ապրենք, սոված կսատկենք։ Հիմա լսի, քանի մենք մեր ուզած գումարը չենք հավաքել, հետ չենք գցել, պետք է մաքուր բարեկամներ խաղանք, Նարեկի, Աստղի ու իրանց սիրելի ծնողների համար։ Բայց դու կարաս ինձ տեսնես ու անտարբեր մնաս։ Դե շատ բարդ է, բայց պիտի փորձենք։ Ես քո տալի մարդն եմ, որին դու չես սիրում, իսկ դու իմ անձնակի կինն ես, որին առանձնապես ես էլ չեմ սիրում։ Հիմա մենք քաղաքավարի որպես լավ բարեկամներ կշփվենք իրար հետ, որ ոչ մեկ ոչ մի չի կասկածի, լավ։ Ճիշտ է, մինչև կա մեր բաղձալի ժամը։ Այ լիզ, մեկ-մեկ ընես բաներ կասես, բաղձալի։ Մեր ուզած օրը, մեր երազած օրը։ Կարճ ժամանակ անց Նարեկն ու Լիզան մեծ հարսանիքով ամուսնացան և մեկնեցին ամուսնական ճանապարհորդության։ Աշոտը լուրջ հետևում էր այս ամենին ու Լիզայի հետ միասին փորձում թաքուն իրագործել իրենց զազրելի ծրագիրը։ Աշ, վաղը ինչ ունես պլանավորած։ Չգիտեմ ինչի, չնայած այնքան գործ ունեմ, արդեն հոգիս դուրս է եկել։ Լսի էլ մի բողոքի, հա, դա մեր սեփական գործն է, բա որ այդ գործը դնելուց մեզ հետ լինեիր, գիտես պապան ինչքան ա տանջվել, չբողոքես։ Չեմ բողոքում, դու էլ միանգամից երեսով ես տալի, հետո ես ձեր պապան ամեն ինչ արել ա ձեր համար, հասկացանք, իմ պապան էլ 10 տարի ա չկա, ոչ մի բան չի արել մեր համար։ Չէ, կյանքս, անկեղծ կներես, այդ չէի ուզում ասել, ուրիշ բան էի ուզում ասել։ Ինչ, ասա։ Դե, ուզում եմ ասեմ, վաղը ես քեզ շուտ կարտնացնեմ, դու շուտ կգնաս գործի, քո գործերը կանես, կգաս, որ տեղ ենք գնալու։ Տեղ ես հրավիրում, տիկին ջան։ Չէ, ես չէ, մեզ են հրավիրում, ռեստորան։ Ով, ինչ ալթով։ Հասկանում ես, վաղը մեր նորահարսիկի ծնունդն է, ու քանի որ առաջին ծնունդն է մեր տանը, այտենց Նարեկը որոշել է ռեստորան փակի, մեծ ծնունդ անի ու այտենց բաներ էլի։ Լիզայի ծնունդն է։ Դուք էլ ոնց որ շատ եք մեծանում ձեր հարսիկին արդեն։ Առաջին ծնունդն է, տունը արդեն փակում եք ռեստորաններ, բաներ, չգիտեմ ինչեր եք անում այնտեղ։ Բայց ինչի՞ ես այտենց ասում։ Նարեկը շատ է սիրում իրան։ Շատ է սիրում, գլուխը պատին է տալի։ Քեզ ինչ եղավ։ Չէ, հեչ, ուղղակի այդ աղջիկը դուրս չի գալի։ Ինչի՞, ինչ որ բան ես նկատել։
Չէ, տենց հատուկ, բայց սիմպաթիաս չի գնում։ Հա, այդ պատճառը ես էլ ասեցի, լուրջ պատճառ կա, սիմպաթիաս չի գնում։ Աստղ, բայց երևի ես չեմ կարող գնալ։ Չէ, ես առանց քեզ չեմ գնա։ Ամենց քեզ մենակ։ Ձերոնք սաղ ընդեղ են։ Համենենի մենքեր Վազգենն են տեղ հավերել, պետք է նամ։ Հիմա Վազգենն է կարևոր, թե մերոնք։ Աստղ, ստղ կարևորի հարց չի։ Այդ տղուն վաղուց խոստացել էի։ Համենել կգնամ այդ քեֆին, հետո մի բան կանեմ, կգամ ձեզ սիրելի հարսիկի ծնունդին։ Դե լավ։ Ուրեմն կգնաս արագ կվերջացնես այնտեղ գործերը, կգաս, չէ՞։ Դե լավ, ես գնամ։ Ճիշտ է, վաղը կյանքիս ծնունդն է, բայց չեմ գնա։ Վախենում եմ գնամ խմեմ, ինքն էլ սիրունացած լինի, չդիմանամ ու սխ պլաններս փչացնեմ։ Ո՞նց է իրան զգում հոբելի առս։ Շատ, շատ լավ։ Մանավանդ գիշերվա քո անակնկալից հետո։ Դուրդ եկել է։ Շատ։ Ճիշտ է, կես գիշերներ մոտենում ջղայնացել էի, որ տանը չես։ Ու հանկարծ որ դուրը ծեցեցիր ու բացեցի, մեկ էլ տեսնեմ ինչ։ Քայլող ծաղկեփունջ ու մտնում է տուն։ Հասկացա, թե ինչի դու տանը չէիր։ Սկսվեց շնորհավորանքների տեղատարափը։ Ո՞վ է։ Իմ ընկերուհիներից է, դու չես ճանաչի։ Ալո։ Կյանքս, շնորհավոր։ Համասայան նորմալ, մենակ չեմ։ Այն օրդուկը տաննա հլը։ Շնորհավոր ծնունդդ գեղեցկուհիս։ Շատ շնորհակալ եմ, բայց հետո կզանգեմ։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, կյանքս նորմալ է, ամեն ինչ։ Դե ես գնամ։ Լավ։ Աշոտ, լսում եւ հնազանդվում եմ իմ տիրուհուն։ Լսի, հոտու չես գժվել։ Առողջ շուտ ինչ ես զանգում, չես մտածում որ կարող է Նարեկը տանը լինի։ Ասել է հիմա Նարեկը։ Ինձ որ մնա գիշերը կզանգի։ Ամեն տարի ես եմ քեզ առաջինը շնորհավորել։ Լավ, դա վերջացրու։ Ո՞նց ես։ Լավ եմ, բայց որ ձենդ լսեցի, հիմա ավելի լավ եմ։ Ուզում եմ հին ու բարի ժամանակների պես ծաղիկներ ուղարկեմ քեզ։ Ուղարկի էլի, ինչ կլինի։ Մեկը մեր պես անես։ Չէ, ես ուզում եմ սրտիս ուզածը գրեմ բացիկի մեջ նոր ուղարկեմ։ Եթե դենց խիզախես, կարաս ուղարկես բացիկով։ Ինձ ես փորձում։ Կարող եմ խմեմ ու չդիմանամ։ Չէ, այդ մենք հաստատ պետք չի։ Արի դու մի բան մտածի, մի արի, հա։ Էլ չեմ դիմանում, Լիզա։ Ոնց անեմ։ Գիտես ես դիմանում եմ։ Սկսում եմ քո պլաններից։ Մինչև դու փող հավաքես, ես կչորանամ։ Չգիտեմ, բայց երկուսս էլ պետք է զգուշ լինենք, որ երեխա չունենանք։ Մի քանի ամիս, շատ մի տարի համբերի ու սա լավ է մնալու։ Մի տարի, մի տարի։ Ես այդքան չեմ կարող դիմանալ, հասկանա՞ս, զզվում եմ քո պլաններից։ Կմեռնեմ ես կարոտից, չեմ դիմանա, հասկանո՞ւմ ես։ Էդ ում կարոտից կմեռնես։ Կյանքս, դե ես 5 տարի չէի տեսել ընկերուս։ Դրա համար ասում եմ, շատ եմ կարոտել, ասում եի արի Հայաստան արի։ Բայց ես ինչ-որ չեմ հիշում, դու ինչ-որ ընկերուց խոսած, որին 5 տարի չես տեսել։ Դե կյանքս, ո ամենայն մանրամասնությամբ չէի պատմելու քեզ այդ մասին, իր մասին թերապես։ Լավ, իսկ գործի գալու ես։ Չէ, նարջ, գիտես ցանկս, մինչև Վարսավերանոց գնամ, ինձ հետևեմ Յովանը դեստեն։ Հասկացա։ Ճիշտ ասած բանալներս եմ որ, ահա։ Սրանց հետևից է եկել։ Դե լավ, կգամ քո հետևից, կգնանք ռեստորան։ Չտո խրես։ Աշոտը չդիմացավ ու մեզ ծաղկեփնջով գնաց շնորհավորելու Լիզային։ Ողջ երեկոյի ընթացքում ալկոհոլի ազդեցության տակ նա շատ ուշադիր վերաբերմունք տածեց Լիզայի հանդեպ, անտեսելով սեփական կնոջը։ Աստղիկը շատ լարված էր ու անկախ իր կամքից սկսեց վատ տրամադրվել Լիզայի հանդեպ։
Աշ, երեկ քեզ անհասկանալի էի պահում շատ։ Աստղ դե հիմա խմել էի, ես էլ եմ, չէ՞ մարդ, իրավունք ունեմ, ուրախանամ, մի քիչ լիսկաթափեմ։ Հա, իհարկե, ուրախանամ։ Ուղղակի, կարծեմ դու էիր, չէ՞, որ մեր հարսիկին չէիր հավանում։ Էլի եմ ասում, ես այդ աղջկան չեմ հավանում։ Բայց պահվածքդ նենց չէր, որ դու իրան չէիր հավանում։ Նենց էիր ուրախացել, ոնց որ հարսանիքդ լիներ։ Բա ինչ անեի, գայ հոտած դեմքով նստեի, համել քո համար եմ արա սիրուն ես։ Իմ համար ես ընդեղ արած ոչ մի բան չտեսա։ Տեսաշ, ես հասկանում եմ, որ Լիզան շատ սիրուն է, հետո բոլոր տղամարդիկ իրան ուշադրություն էին դարձնում, դու էլ նենց կնամուլի մեկնես, ուղղակի խնդրում եմ մի մոռացի, որ ինքը մեր հարսն է։ Դու գժվել ես, աղջիկ ջան, ես ինչ ես մտածում։ Երիչի մտածում ես, մի հատ էլ դրա մասին ինձ ասում ես։ Կներես, Աշոտ, այս երկու օրը ինձ լավ չեմ զգում, գլուխս պտտվում է։ Ինչի, ինչ արա։ Չէ, չէ, մի վախեցի, կարող են լավ բանը։ Այսինքն։ Այ, Աշոտ, երեխու պես ես քեզ պահում, ուզում եմ ասեմ, կարող է պապա դառնաս։ Հաստատ, բայց այդ ո՞նց հնարավոր։ Հենց ես խոսում, ոնց որ ես ամուսնացած չեմ ու չեմ կարա երեխա ունենամ։ Դե, մի քանի օրից պարս կլինի, բայց եթե հղի չլինեմ, ես անգամ հաստատ գնալու եմ բժշկի։ Աստղ ջան, դու միշտ ապի։ Նոր ենք ամուսնացել, սա կյանքը դեմներս է, հլի կունենանք երեխա։ Սա կյանքը դեմներս։ Մի տարի է ամուսնացել ենք, երեխա չենք ունենում, ես երեխա եմ ուզում, չէ՞։ Աշոտն ընկավ մտքերի մեջ, այս պահին երեխան միայն կարող էր խանգարել նրանց, պետք էր ամեն ինչ արագացնել։ Ասա Աշոտ, ինչ ես զանգել։ Լիզ, հետդ խոսալու բան ունեմ, եթե մարդը տեղ չի, ձեր օֆիսի մոտ եմ, 15 րոպեով մտնեմ։ Դու գժվել ես այդ տղա, առանց հետ էլ երեք քեզնից պահեցի, ամուսինս արդեն 4 կասկածներ ունի։ Տոլավ քո մարդն այդքան խելք, որտեղ որ մի հատ էլ կասկածի, լավ բարձանում եմ։ Հանաշ ասա, ինչ ես ինձ խառնված, շուտ ասա, քանի Նարեկը չի եկել։ Դե զզվեցիր քո Նարեկով, լսի Լիզ, մենք պետք արագացնենք մեր գնալը։ Ինչ է, ինչ ա եղել։ Նախ ես պարտքես արդեն պրծել եմ, դու փողթացնելով ինչքան փող ես հավաքել։ Դե իհարկե հավաքել եմ, բայց ոչ այնքան, ինչքան դու էիր ուզում։ Սուս Էրիկ վախից կապտել էի, ամուսինս հաշվարկներ էր անում ու հասկացա, որ թվերը իրար չի համապատասխանում։ Ես էլ մի բան հորինեցի, տենց սվաղվեց գնաց։ Դե ուրիշ ես էլի, ինձ չես զիջում քո ճարպակությամբ։ Չկասկածես հանքարծ։ Չէ, կյանքս, բայց լսի, իմ դախկինը կարող է հղի լինի, ու այդ շատ վատ է։ Մենակ չասես, որ եթե հղի եղավ, չես գալու հետս։ Չնայած, դու սովորես քո երեխեքին թողես ու գնաս։ Էրիկա, հիշացնես այդ ինձ։ Դու ինչ չէր ասել, չէ՞, ոչ իմ բան։ Լավ կլինի, որ հղի չլինի, բայց եթե հղի է լինի, ոչինչ, իրա պապիկը մեր շոկով փողեր ունի, կպահի, ամեն ինչ լավ կլինի։ Դու ավելի լավ անձնագիրը տուր, ես մեր գնան արագացնեմ։ Վայ Նար ջան, ինչ լավ ա եկար, ես արդեն 15 րոպե է Աշոտը քեզ էր սպասում։ Բարև Աշոտ։ Բարև Նար ջան։ Ես ինչ կա ստեղ ես։ Դե ասում ես, ստեղով ասի մտեմ քեզ ու Լիզային տանամ։ Ճիշտ ասած, Աշոտն ուզում ա ապարիկով ինչ որ բան վերցնի, ուզում էր իմ անունով ձևակերպել, դեմ չես ջան։ Չէ իհարկե, բայց ինչի քո անունով չես ձևակերպում։ Նար ջան, դե իմ անունով շատ ունեմ, դե լավ, դուք ձեր գործեր նայեք, ես գնամ։ Նարեկին դուր չեկավ Աշոտի անակնկալ այցն ու Լիզայի բռնած դիրքը։ Նա չուզենալով հավատալ իր կասկածներին, սկսեց ավելի ուշադիր լինել նրանց նկատմամբ։ Լիզ, Լիզա, Լիզ, եկել եմ։
Լիզա! Ալո, Աստղիկ, բարև, ո՞նց ես։ Բարև, նար։ Աստղիկ, եկել եմ Լիզան տունը, չի, կարող է գիտես ուր է։ Աստղիկ, լաց ես լինում։ Ինչ է եղել։ Նարեկ, քո սիրելի Լիզան իմ Աշոտի հետ փախել է։ Ինչ, ինչ ես խոսում, չի կարա տենց բան լինի։ Հա, փախել են միասին։ Աշոտը նամակ էր գրել ու թողել աստեղ։ Խնդրել է, որ իր երեխուն լավ նայեմ ու ներեխություն է խնդրում։ Նարեկ, իրենք սիրեկաններ էին ու ես ամեն ինչը նախապես պլանավորել էին։ Ոնց վաղոցված սիրեկաններ են։ Ու ես այդ ամեն ինչից տեղյակ չեմ եղել, հա։ Հասկացա, դրա համար էին օֆիսի փողերը տենց անհետանում։ Չլացես, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ոստիկանություն եմ դիմելու, երկուսին էլ բռնելու եմ, որտեղ է լինել հետ եմ բերելու։ Մորթելու եմ երկուսին էլ, չլացես։ Սահմանի մոտ ոստիկաներին հաջողվեց բռնել Լիզային ու Աշոտի։ Թղթեր կեղծելու, ուրիշի ունեցվածքը հափշտակելու մեղադրանքով երկուսին էլ դատապարտեցին։ Աստղիկն ու Նարեկը բաժանվեցին նրանցից ու փորձեցին կյանքը սկսել նոր էջից։